Հիմնական թիրախները լինելու է նախ Իջևանից, երասխը, այ նորից շրջափակման ուղություններն էլի, որ ոնց շրջափակեն մարդկանց։ Այնտեղ բավականի զենք, զինամթեր կուտակումները դեռ վաղուց աղել, էլի վաղուց եմ ասել, ըստ պլանով իրան գծում են։ Եթե ուրեմն Գորիսը Սև լճից, Ջերմուկի հատվածից, Վայոց ձորը, Սոտքը այսպես գալիս են, երասխով լրիվ կտրում են այսպես, ու Արցախի պատկերն առաջանում Հայաստան աշխարի վրա, իրանք վաղը արդեն պլաներով գալիս են հասնեն Երևան։ Իրանց ծրագիրը ես տեսնում եմ, նույնիսկ Ալիև տեսնում եմ, որ գրիչը վերցնում է ու պատերազմը անխուսափելի է, պին մնացեք, մենք ձեր թեկունքին ենք,